Ստեղծվել մեծացել եմ Հայաստանում։ Իսկ նախորդ ընտրություններին մասնակցել եք այստեղ։ Ես պատերազմին եմ եկել Հայաստան, մասնակցել եմ պատերազմին, ֆիդային տղա։ Իսկ ԿՀՀ ցուցակում նայել եք ձեր անունը գրանցել։ Չէ, ես հնարավորություն չունեմ, քաղաք եմ եկել հեռվից, որ մասնակցեմ, իմ ձայնը տամ։ Հիմա ինչ ես Գուցե ձեր ընտրատեղամասում։ Նախկինում այս ընտրատեղամասում եք մասնակցել։ Չէ։ Բա որտեղ։ Հիմա Էրեբունի է կոչվում, Օրջոնիկիձեի շրջանը։ Չէ, ձեզ ո՞վ է ասել, որ սա ձեր ընտրատեղամասն է։ Որտեղ հիմա գրանցումս Բերքուսում է։ Հա, գրանցվել եք այնտեղ ու մտածում եք հաշվառումը էստեղ է։ Երբ եմ գրանցվել, բանակից եկել եմ 87 թվին։ Ես կարծում եմ դուք մի հատ ոստիկանություն պիտի դիմեք, որ ձեր բոլոր Հեսա նայեք, լրիվ դոկումենտները ձեր դեմն է, եկել եք մի հատ գոնե կարդացեք ինչ է գրած։ Մի հատ կարելի է անցնել ձեր։ Ջուր էլի ժողով։ Հա, ոչինչ, պետք է դվանա։ Շատ չես ասի, պես են Էս ինադու ֆիդայիներին սենց պատմոշկա են տալիս, հա։ Ես եկեք ինչ-որ մեկնաբանություններ չանեմ այս պարագայում։ Դուք զուտ ձեր անձը այստեղ փաստաթուղթը բանի մեջ է, ժամկետի մեջ է, գրանցումը այստեղ ֆիքսված է, բայց խնդրում եմ, մի հատ ոստիկանություն մոտեցեք, որ ձեզ վերջնական պատասխանը տան ու պարզեք ինչու դուք ցուցակում ներառված Այսօրվա ոստիկաններին ես տենում եմ, իրանք ոնց են իրանց քաղաքում պահում, ես նրանց մոտ չեմ եթում։ Ձեզ ուղղորդում եմ այնտեղ, որտեղ որ դուք կարող եք պատասխան ստանալ։ Չեմ ուզում, նվիրում եմ, ես էլ եմ նվիրում էշերին, թող իմ ձեռն էլ այդ էշերին մնա։ Սա հատուկ Ես իմ ասելիքը կասեմ այնտեղ, կռվի դաշտում։